Հարգելի գործընկերներ, մենք շատ լավ գիտակցում ենք խնդրի կարևորության մասին և այն ամենը, ինչը ենթակա է բարձրաձայնման, բարձրաձայնում ենք, այն բոլոր խնդիրները, ինչը ենթակա չէ ոչ բարձրաձայնման, դրա մասին չենք բարձրաձայնում։ Կրկնում եմ, որ միտումը բացառապես կանխարգելող միտում ունի և գտնում ենք, որ առաջնագծում պետք է պրոֆեսիոնալներ լինեն և 18 տարեկանները և այդ 5 ամիսների ընթացքում նրանք բավարար պատրաստվածություն չեն ձեռք բերում, որպեսզի այն հմտությունները ձեռք բերեն և անցանկալի դեպքեր չարձանագրվեն։ Եվ քանի որ իմ հղմանը ձեր կողմից նաև խոսք կարծիք հնչեց, ասում եմ, որ ամբողջությամբ պատկերը ներկայացրեցի, որտեղ դժբախտ դեպքերի և անցանկալի և անզգուշության, ամբողջության հետևանքներով արդյունքները հրապարակեցի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մի երկու բառը ես ասեմ վարման կարգի։ Լավ, պարոն Միքայելյանը վարման կարգի վերաբերյալ, հետո ես։ Ես խնդրեմ մի դար չվիրարեք, ձեր լուրջ արձանը, որ պետք է քննարկվի, բայց ոչ ես կարգում։ 12 ամիս զինծառայողը, որ պատրաստվի, նախ մեկ երկրորդ, երրորդ գիծ չունեն, չորրորդ գիծ չունեն, կանհատում նշանակ հետեր, որ կարան ծառայեն։ Ընդհանուր մեր զինվորներն այսօր, չեմ ուզում բաց հայտասեմ, առաջի գիծն ասեմ, բոմ, գրեթե չէի լիքում։ Այնպես որ կարելի է հարցին մոտեցում տալ, նորմալ քննարկում լինի, բայց երկրորդ, երրորդ, չորրորդ գիծ չկա ու պլյուս դրան ես խորհրդային բանակում վարձարան եմ, ընդհանրապես մեր պատրաստականությունը, որ մարտական գործողությունը մի ամիս է տևել, 12 ամիս վրա կարա զինծառայողը պատրաստվի նոր գրեթե պրոֆեսիոնալ, ես որ ակադեմիան 12 ամիս մի տանում են սովորում, որ ուղարկում ենք ակադեմիա վերապատրաստման սպայական կազմին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես պարոն Միքայելյան, որքան հիշում եմ, դու գաղտնի տվյալների այնուամենայնիվ չեք տիրապետում։ Եվ ուզում եմ ասել, որ փաստորեն ստացվում է իմ ըմբռնում է հարցի, ստացվում է, որ հիմքում դրվում է վիճակագրություն, որ իրականում առաջարկող լուծման հետ մեծ հաշվով կապ չունի, սրեղա դիսոնանսը, և ինչքան հասկացա, նաև կա այդ ընկալումը համահեղինակների կողմից, հա, իսկ միաժամանակ բարձրացվում են հարցեր, որոնք ավելի համակարգային լուծման խնդիր և անհրաժեշտություն ունեն, օրինակ բան պրոֆեսիոնալներով առաջնագծում պրոֆեսիոնալների համամասնությունը մեծացնելու և այլն, բայց սա բոլորովին այլ քննարկման առիթ է, այնպես որ ես միանալու եմ, հենվելու եմ հանձնաժողովի եզրակացության վրա, ամեն ինչ ասված է օրենքի նախագծի վերաբերյալ, անցնենք քվեարկության։ Այդ որ չեք ստորագրել է, դեմ բան չասեցի։ Ուղղակի արձանագրում էի, հարգելի պարոն Միքայելյան։ Քվեարկության է դրվում պատգամավորներ Վահեն Ֆիաջանին, Այրա Զոհրաբյանի, Միքայել Մելքումյանի, Էդուարդ Բաբայանի և Գևորգ Պետրոսյանի կողմից ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը 7-րդ գումարման 2-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 37, դեմ 67, ձեռնպահ 2, որոշումը չի ընդունվել։